Ջրածնով հարուստ շիշը ապահովում է գերհագեցված ջրածնով ջուր։ Ինչ է անում այդ ջուրը։ Բարձրացնում է էներգիան, նյութափոխանակության վրա է անդրադառնում եւ այդ ամենի արդյունքում մարդը դառնում է ավելի արդյունավետ։ Ժամանակակից եւ առողջարար մեջ ունի ֆունկցիաներ, որ այդ ջուրը ավելի լիակատար է դարձնում։ Դառնում է ավելի օգտավետ, սա է շիշը, եւ արտաքին տեսքն էլ իհարկե բավականին տպավորիչ։ Գրավիչ է։ Գրավիչ է, չէ՞։ Մոդեռն, մոդեռն, եւ ծանր չէ, թեթև։ Մարզվում են մարդիկ երբեմն, չէ, սպորտզալերում, բաներում, ասենք ֆիթնես են գնում, բան են անում, ամենահարմար տարբերակն։ Ամենահարմար տարբերակն։ Երեխային դպրոց ես ուղարկում, ամենահարմար։ Իսկ հետաքրքիր է, մի բան ասեմ, համը փոխում։ Բացարձակ։ Համը չի փոխում, սակայն ավելի գերհագեցված ջրածնով։ Իր ամբողջ պարունակությունը, բաղադրությունը արդեն ամբողջությամբ առողջ ապրելակերպ է։ Այո, այո, ջուր ավելացնում ես, այո, ջուր ավելացնում ես եւ սեղմում ես կոճակը 5 րոպեանոց cycle-ի ժամանակ 5000 parts per billion ջրածնի պարունակություն ես ստանում։ Եթե ուզում ես դա ավելացնել, բնականաբար սեղմում ես 10 րոպե։ Հիմա մի բան եմ ուզում հարցնել։ Մենք խոսում ենք 10000 10000 parts per billion։ Այդ ի՞նչ է։ Դա ջրածնի պարունակության քանակն է։ Այսինքն 5 րոպեանոց եւ 10, տարբերությունը նա է, որ 5000 parts per billion ջրածնի պարունակություն եւ 10 րոպեանոց cycle-ի դեպքում 10000, ուրեմն parts per billion ջրածնի պարունակություն։ Մի խոսքով, փաստորեն մենք միայն կարող ենք առաջարկել եւ որ ցանկացած հայի ընտանիքում լինի այս հրաշալի սարքը եւ բնականաբար պարզ, այն մեր բառը օգտագործենք, զուլալ ու մաքուր ջուրը խմեն, որը օգտակար է առողջ ապրելակերպի համար։ Այո, Ճիշտ եմ այո, հասկացել։ լրիվ, միանգամայն, եւ ջուրը, ինչպես ասում են, կյանք է, այս պարագայում գերհագեցված ջրածնով։ Առաջարկում ենք չծերանալ, առաջարկում ենք միշտ մնալ երիտասարդ, այս ջուրը նաև ձեզ կպարգևի լավ տրամադրություն օրվա մեջ, կհաղորդի ուրախ տրամադրություն, այնպես որ կարող եք ունենալ